ինչ հայկական քաղաքական 엘իտան քեփ ուրախության մեջ էր պայմանավորված իշխանական աջակցությամբ հայկ Սարգսյանի հարսանիքով հայաստանի հանրապետության սահմանին իրավիճակը շարունակում էր լարված մնալ վարտենիսի եւ երասխի ուղությամբ ճշնամու ագրեսիվ գործողությունների ու դրանց արձուկում մեր երեք վիրավորների մասին լուրերից հետո ադրբեջանցիները մեդիա արցակման են անցել Ադրբեջանական ռազմական մամուլը գրել է, թե հայկական կողմը հուլիսի 25-ին ժամը 15:30-ի սահմաններում Վարտենիսի տարածաշրջանի Վերին Շորժայի մոտ դիրքերից դիպուկահար կրակե ばցել քարվաճարի շրջանի ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Այս մասով Հայաստանի անապետության զինված ուժերի գլխավոր շտաբի վարչակազմակերպչական վարչության տեղակատվության բաժնի պետ Գնդապետ Սամվել Ասատրյանը կազմակերպանություն է տվել 168մ-ին։ Այսուհետ ադրբեջանական ապատեգեկատվություներին մեկ պատասխան ունեն հայկական զինված ուժերը՝ միայն պատասխան կրակem բացում հակասնելու հակառակորդին։ Ադրբեջանցիները ավելի ուշանդես եկան հերթական ավելի ճոխ ապատեգեկատությամբ։ Այս անգամ էլ հայտարարեցին, թե հունիսի 26-ի գիշերը ժամը 3-ից սկսած հայկական կողմը տարբեր դรามաչափի զենքերից անկամ ականանետից ինտենսիվ կրակի արձակել ադրբեջանցի դիրքապաների ուղությամբ։ Հայաստանի ՊՆ-ն այլ պատկերը ներկայացնում։ Ուլիսի 26-ին ժամը 3:30-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափ երաժքային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի ղեղարկունիկի հատվածում՝ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայ դիրքապահների պատասխան գործողությունների արդյունքում կրակը լրացվել է։ Հայկական կողմից դժացներ չկան։ Երաժքի ուղությամբ իևս փոխհրաձկություն է։ Հունիսի 26-ին ժամը 11:30-ից սկսած Հակառակորդի հրադադարը խախտել են նաև հայ-ադրբեջանական սահմանի Արարատի մարզի, մասնավորապես Երասխի ուղությամբ տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից գրակ բացելով հայկական դիրքերի ուղությամբ հայկական կողմը դիմել է հակազդող գործողությունների